Կես տարուց ջրառատի դպրոցի նոր շենքի շինարարությունը կավարտեն, կհանձնեն շահագործման, այստեղ սովորելու հնարավորություն կունենա 120 աշակերտ։ Մաքուր կլինի, ջուր կունենանք, գեղեցիկ տարածք, մեծ խաղահրապարակ։ Դասերը հիմա 1988-ին կառուցված ու երբևէ չնորոգված դպրոցում են։ Տարիների ընթացքում այն մաշվել է ու հիմա վթարայնության երրորդ աստիճանն ունի։ Մութ անշուք միջանցքները գունավորելու համար ձեռքից եկածը թե աշակերտներն ու թե ուսուցիչներն են արել։ Արեգակնային համակարգի մակետը 10-րդիների գործնական աշխատանքն է։ Նպատակը ոչ միայն բարձր գնահատական ստանալն է։ Կառուցվող մոդուլային դպրոցում էներգիան արևից կլինի, ջերուցման հոսանքի ծախսից կազատվեն։ 9 բալ սեյսմակայունությամբ դպրոցում կառուցում են նաև ապաստարաններ։ Գործում ենք երեխաների հետ, որոնք պետք է սովորեն և կրթվեն որակյալ դպրոցներում։ Բացի ջրառատից այսպիսի դպրոցներ են կառուցվում ևս 21 բնակավայրում։ Կառավարությունը շինարարության համար հատկացրել է մոտ 15 միլիարդ դրամ։ Համայնքները ծրագրի իրականացման համար գումար չեն ծախսում, միայն հողատարածք պետք է տրամադրեն։ Համայնքների ընտրությունը փոքր թվականակ ունեցող համայնքների միջև է կատարվել, որտեղ շենքային պայմանները դպրոցի կամ ընդհանրապես չեն եղել, կամ շենքերը գտնվել են վթարային վիճակում, կամ այն ծավալի են եղել, որ նպատակարմար չի եղել ծախս արդյունավետության տեսակետից վերա կառուցել այդ դպրոցները։ Քաղաքաշինության կոմիտեն համակարգում է շինարարության ընթացքն ու ավարտը, կրթության ոլորտի պատասխանատուներն էլ պետք է ամբողջությամբ լուծեն գույքի հարցը սեղանաթորից մինչև համակարգչային տեխնիկա ու լաբորատորիա։ Կառուցվող բոլոր 22 շենքերը ծառայելու են ոչ միայն որպես դպրոցներ։ Մենք խոսում ենք մի միջավայրի մասին, որը ստեղծվում է համայնքում, որտեղ և անցկացվում է դասապրոցեսը, բայց որի հնարավորությունները նաև օգտագործվում են համայնքում այլ ուրեմն միջավայրեր ստեղծելու, մշակութային, ժամանցային, սպորտային և ցանկացած այլ, որի կարիք որ կունենա համայնքը։ Բացի մոդուլային դպրոցներից նաև մոդուլային մանկապարտեզներ կկառուցեն յուրաքանչյուր մարզում մեկական։ Համայնքներն արդեն ընտրված են, մեկնարկը Արմավիրի մարզից է։